Նոյեմբերի 7-ը հայտարարված է Սփյուռքի բողոքի օր։ Այդ օրը ազգային ժողովրդավարական ԲՌՀ ԱՄՆ-ում կանցկացնի ավտոերթ, որը կմեկնարկի ժամը 11-ին Բրբանկի Սուրբ Լևոն հայկական տաճարի մոտից։ Երթուղին Բրբանկ Գլենդել Հոլիվուդ։ Միացեք, խափանեք նոյեմբերի 9-ի կրկնությունը։ Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, Բևեռլի Լոս Անջելեսի վարչության անդամները, ես եւ Ժոզեֆինան այսօր նորից ձեզ հետ ենք։ Հորիզոնը մեզ համար դարձել է մեկնաբանելու, կիսվելու, խորթակցելու տաղավար, եւ այսօր ուզում ենք ձեզ ներկայացնել մեր հյուրերին, մեր հայ երիտասարդ ազգային գաղափարով մեծացող եւ պայքարող այն երիտասարդներին, որոնք փորձում են իրենց դեր, իրենց մասնակցությունը անել մեր ազգային գաղափարի վերածնունդի։ Ուզում եմ ներկայացնել Լոս Անջելեսից Հայկ Անթանյան եւ իհարկե Հայաստանից մեզ են միացել Արփեն Թադևոսյան եւ Նարեկ Օհանյան։ Բարև Նարեկ ջան։ Բարև Արփեն ջան, եւ կուզեմ Ժոզեֆինա ներկայացնի մեր երիտասարդների մասին հակերտ եւ կշարունակենք մեր զրույցը։ Այո, ուրեմն տաղավարում մեզ հետ է Հայկ Անթանյանը, 23 տարեկան, ծնվել է Հայաստանում, 12 տարեկան հասակում տեղափոխվել է ԱՄՆ, դպրոցն ու քոլեջն ավարտելուց հետո ընտրել է բժշկությունը եւ այս պահին պատրաստվում է համալսարանի ընդունելության քննություններին։ Միշտ փորձել է իր ուժերի հնարավորությունների սահմաններում լինել ազգի եւ հայրենիքի կողքին։ Շնորհակալ ենք, որ այսօր այստեղ ես։ Ես եմ շնորհակալ։ Հերակակապով Երևանից մեզ միացել է նաեւ Արփեն Թադևոսյանը։ Արփենը ծնվել է Երևանում, արվեստագետի ընտանիքում, փոքրուց հաղորդակից է եղել մշակութային կյանքին, պարում է բարդիների անսամբլում, ավարտել է Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանը ծրագրային ճարտարագետ մասնագիտությամբ։ Միացել է Սասնածրերի համահայկական շարժմանը 2018 թվականին, այժմ Բևեռլի երիտասարդական թևի համակարգողներից է եւ զբաղվում է կազմակերպչական ու լրագրողական աշխատանքներով։ Բարի լույս Արփեն, շնորհակալ ենք, որ այսօր միացել ես մեզ։ Մեր հաջորդ հյուրը Վեդից Նարեկ Օհանյանն է։ Նարեկը 17 տարեկան է, սովորում է Վեդիի ավագ դպրոցում, բնապահպան է, զբաղվում է հասարակական ու կամավորական աշխատանքով, մարդու իրավունքների դպրոցի եւ տեղական ժողովրդավարության դպրոցի շրջանավարտ է, ապագա ծրագրավորող։ Բարի լույս Նարեկ, շնորհակալ ենք, որ միացել ես մեզ։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Շնորհակալություն։ Շատ հաճելի է, որ մենք այսօր կարողանում ենք այս հեռուստակամուրջի միջոցով հնարավորություն տալ մեր երիտասարդներին խոսելու, կիսվելու եւ իրար հետ հնարավորությունը տրում իրար ճանաչելու, եւ քանի որ մենք գտնվում ենք, խոսում ենք մեր բոլորի նպատակն է Սփյուռք հայրենիք համատեղ միացման, զարթոնքի, ազգային գաղափարի համատեղ աշխատանքների հետ կապված, շատ լավ հնարավորություն է, որ մենք կարողանանք այս կապը շարունակել։ Սա իհարկե մեր առաջի եթերն է, բայց իհարկե կլինեն շատ ավելի երիտասարդների համատեղ, այսպես ասած, հեռուստակամուրջ։ Շատ հաճելի է։ Ես ուզում եմ, գիտեք, պատմությունը մեզ հասել է, այսպես ասած, ինչ որ պատմությունը մենք կարդում ենք ու խոսում ենք ժամանակաշրջանների մասին, մեր թվարկությունից առաջ, հետո, այ 5-րդ դասը, տարբեր ժամանակաշրջան, եւ իհարկե մեզ հասնում են մարդկանց անուններ, որոնք կամ հերոսների, կամ դավաճանների։ Բնականաբար ինչ որ մեզանից առաջ էր, դա պատմությունն է, որ մենք մեզ հասել է, մենք ուսումնասիրում ենք, սովորում ենք, կարդում ենք, բայց այսօր մենք ինքներս գտնվում ենք պատմության շատ կարևոր մի շրջանի խաչմերուկում, որ մեզանից յուրաքանչյուրից շատ կարևոր, շատ
կարևորում է ամեն մեկիս գործը այս խաչմերուկի մեջ, որ կարողանանք մենք պատմական այս էտապում ճիշտ ընտրություն կատարել։ Իսկ ճիշտ ընտրությունը բոլոր ժամանակներում միայն ազգային գաղափարախոսությունն է։ Միայն ազգային անհրաժեքներն են, որ կարողանում է ազգը պահել, ազգը վերաստեղծել և ազգը ստեղծել արժանապատիվ պատմություն և շրջան ազգի համար։ Եվ քանի որ մենք շատ հաճախ ենք խոսում, որ մենք պարտավոր ենք մեր երիտասարդ սերունդի առաջ, մենք ինչ ենք թողնում նրանց, ինչ ենք տալիս, ինչ ենք ստեղծում այսօր, հիմա ունենք մեր երիտասարդ ներկայացուցիչները մեր տաղավարում և ուզում եմ, որ իրենց հետ իրենք շարունակեն այդ խոսքը, ասենք Սփյուռք Հայաստան կապը, մենք ինչ կարող ենք անել, ինչ համատեղ աշխատանքով մենք կարող ենք այդ միասնությունը կարևորել և ստեղծել ազգային գաղափարով երկիր։ Շնորհակալ եմ Լիլիա ջան, ոնց որ արդեն ասացի, շնորհակալ եմ հրավերի համար, ողջունում եմ Հայաստանից հայրենակիցներին, Երևանից և Վեդի քաղաքներից, ուրախ եմ, որ տենց երիտասարդներ ունենք Հայաստանում, Սփյուռքում, ցանկացած երկրում աշխարի։ Լիովին կիսում եմ քո կարծիքը, որ ազգային գաղափարն է և արժեքներն են հիմք ստեղծում ազգի բարեկեցիկ կյանքի և ապագայի համար։ Իմ կարծիքով ներկայիս պային ամենակարևորը դա է, բայց քանի որ ցավոք սրտի ունեցել ենք տարիների, տասնյակ տարիների, ես կասեի, եթե ոչ հարյուրամյակների, դարերի խեղաթյուրված պատմություն, որը զրկել է մեր ազգին իմանալու, իրազեկվելու, ճանաչելու ինքը իրան։ Այս պահին, և դրա վառապացույցը այն է, որ այս պահին երևի մի քանի հազար մարդ է դուրս գալիս, թե Երևանում Գլենդալի մասին այլ չեմ էլ խոսում, քիչ են դուրս եկել, էլի դուրս են եկել, բայց ցավոք սրտի ոչ ենքանը, որը որ կպատկերացնեի ես կամ ձեզանից որևէ մեկը։ Բայց այս պահին Սփյուռք Հայաստան կապը, ընդհանուր նայեք, իմ համար շատ կարևոր է հասկանալ Միացյալ Հայաստան, Միացյալ ազգ հասկացողությունը։ Մենք 30 տարի ասացինք, չէ՞, Հայաստան, Արցախ, Սփյուռք, Հայաստան, Արցախ, Սփյուռք, այդ երակողմ, այդ իմ կարծիքով շինցու իբրև թե ուժը իրականում շատ պարակտիչ հատկություն ունի, ու այդ է պատճառը, որ այսօր հայաստանցի Ղարաբաղցի կոնֆլիկտ ունենք մենք, Սփյուռքը հայ հայաստանցի կոնֆլիկտ ունենք եւ այլն եւ այլն։ Պետք է հասկանալ, որ հայը ու դրանից է իմիջալյոս ծնվում են շատ խնդիրներ, որոնք են, օրինակ, դե ես ստեղ եմ ապրում, ես շատ հաճախ եմ լսում, էլի, թե իմ ծանոթներից, թե իմ բարեկամներից, ես ստեղ եմ ապրում, Գլենդել լինի, Նյու Յորք լինի, Օտավա լինի, Կապչունի, ցանկացած քաղաքում, ցանկացած երկրի, Հայաստանում մարդիկ եթե շարժվեն, իրանք եթե չանեն, ես ինչի պտի անեմ։ Ընդեղից էլ շատ հաճախ լսում եմ, եթե Սփյուռքը մի բան արեց, արեց, մենք քնած ենք, դուք պետք է անեք։ Դե հիմա այս հնարավորությունն է, որ Սփյուռքը և Հայաստանը երիտասարդները իրար հետ գիտակցորեն արդեն այդ կապը համատեղ աշխատանքը միասին, որ կարողանանք, որտեղ մեր երկիրը ներկավիճակում գտնվում է իրոք ծանր վիճակում, շատերը միգուցե չեն հասկանում և նման հաղորդումները մենք էստեղ ենք շարունակաբար անում, Հայաստանում ազգային ժողովրդավարական բևեռը անթատ իրազեկում է ժողովրդին ներկա ծանր վիճակի մասին և օգուտ և իր ուրախություն մեզ, բավական մեծ մարդիկ այսօր քնից արթնացել են, զարթունքի մեջ են և քանի որ մեր երիտասարդները իրենք Բևեռին հովանավորում են, սուպորտ են անում և Արփենը և անդամ է, կուզեմ, որ իրենք ներկայացնեն, թե ինչպես է Հայաստանում այսօր ընդհանուր ազգային գաղափարի զարթունքը, որ հավաքված են ազգային Բևեռի շուրջ։ Արփեն, երևի չէ՞ լսեցեք, ձեր ձայնը լավ չի լսվում ինձ, մնացածին լավ եմ լսում, բայց ձեր խոսքը չի լսվում։ Հիմա լսում եք։ Լսում եք։
Արի հիմա հա լսեցի։ Okay. Okay, խնդրեմ։ Արփեն ջան, եւ Նարեկ, երկուստ է կարող եք պատասխանել այս հարցին։ Մենք տեսնում ենք, որ մեր հայրենիքը աղետի մեջ է։ Ձեր կարծիքով, ինչու է Հայաստանի բնակչության մեծ մաս եւ Սփյուռքի առավել մեծ մաս այսօր թմբիրի եւ քնի մեջ։ Ինչու չեն կանգնում ոտքի եւ չեն պայքարում մեր հայրենիքը թշնամուց թշնամուճը հանձնելու համար եւ ինքնապաշտպանությամբ ինչու չեն զբաղվում այսօր։ Ես կսեմ։ Այո։ Մենք հաճախ ենք շփվում տարբեր մարդկանց հետ իրազեկումների ժամանակ ու շատ տարբեր կարծիքներ ենք լսում։ Արդարացումներ միշտ կան, ինչու չպայքարել, սկսած նրանից, որ չեն հավատում, ասում են, որ հուսահատված ենք, կոտրված ենք, մեզ միշտ խաբել են, հիմա նորից կխաբեն։ Մենք իրենց երկար բացատրում ենք, որ եթե գնում ենք դեպի կործանման, ապա գրկվելու համար պիտի ինչ-որ քայլ անես, եթե ուղղակի համակերպվես, ուրեմն վերջ, համակերպվում ես, որ մահանալու ես, իսկ եթե կա ինչ-որ շանս, թեկուզ ռիսկային, թեկուզ ոչ 100% հավանականությամբ, այլ 55-60% հավանականությամբ, ապա պետք է շանսը վերցնես, պայքարես ու անես։ Մենք երկար զրուցում ենք, փորձում ենք բացատրել, որ եթե օրինակ մեզ չեք վստահում, ապա ինքներդ ինչ-որ մի բան նախաձեռնեք կամ ինքներդ փորձեք երկեր փնտրել։ Հիմա Բևերը առաջարկում է լուծում։ Բևերը երկար տարիներ խոսել է, որ մենք գալու ենք, հասնելու ենք այս վիճակին, առաջարկել է։ Ու ես շատ լավ հիշում եմ, օրինակ 18 թվականին, երբ որ Բևերը ավտոյարդ արեց Արցախ միացման գաղափարով, իհարկե դրանից առաջ էլ կներեք ծռերը ավտոյարդ արեցին Արցախ, դրանից առաջ էլ էին արել ավտոյարդեր, վերձորի դեպքերը բոլորը գիտեն։ Ու երբ որ մենք արցախցիների հետ զրուցում էինք, ասում էինք, որ միացումը շատ կարևոր է, որ վաղը Արցախը կորցնելու ենք, նրանք ասում էին, դե միացած ենք, էլ ինչ ա եղել, որ ամեն ինչ շատ լավ ա, հանգիստ ա, նույնիսկ մեզ մեղադրում էին, որ մենք ենք ինքներս հրահրում պատերազմ։ Մեզ չէին աջակցում, որովհետև մտածում էին, որ եթե օրինակ ծրերը գան իշխանության, նույնիսկ ընդդիմադիրի կարգավիճակով, հնարավոր է, որ պատերազմ լինի։ Բայց մենք տեսանք, որ այսպես թե այնպես, եթե աղետը գալու է, ուրեմն մեզանից ոչ մեկից թույլտվություն չի հարցնելու։ Եթե վաղը նորից ինչ-որ պատերազմ է լինելու, կամ մենք տնտեսական ճգնաժամի մեջ ենք լինելու, կամ նորից այժմյան առողջապահական խնդիրների նման շատ մեծ խնդիրների առաջ են կանգնելու, դա այդքան էլ մեզանից կախված չէ, բայց մեզանից կախված է արդյոք մենք կարողանանք դրանք հաղթահարել, թե ուղղակի կենթարկվենք հոսանքին ու կգնանք Աստված գիտի թե ուր։ Հիմա մեր խնդիրը ժողովրդի գրեթե 50%-ին երևի նույնիսկ դժվար է տեղից շարժել, բայց մենք համոզված ենք, որ ժողովրդի մեջ կան մարդիկ, ովքեր պատրաստ են պայքարել, ոմանք պատրաստ են ինքնազոհության պայքարել, ոմանք պատրաստ են պարզապես մեկ ժամ տրամադրել օրական ինչ-որ օգնությամբ, ոմանք պատրաստ են ուղղակի երկու շաբաթ մեկ հանրահավաքի մասնակցել։ Հիմա մեր նպատակն է, որ մենք հնարավորինս շատ մարդկանց իրազեկենք, որ խնդրի առաջ են կանգնած, ու այդ խնդիրը հնարավոր է լուծել, ու փորձենք գտնել այն քիչ մարդկանց, ովքեր պատրաստ կլինեն կանգնել Բևեռի կողքին, լսել Բևեռի գաղափարները, հասկանալ, ընդունել ու համաձայնվել, որ համակերպվելով հարցը չի լուծվում, այլ պետք է ինչ-որ մի բան անել, ինչ-որ լուծում գտնել։ Տվյալ դեպքում Բևեռը այդ լուծումը առաջարկում է, ու ասում է, որ մարդկանցից ոչ մի ավել բան չի պահանջվում, պարզապես եկեք հանրահավաքին, մասնակցեք, ցույց տվեք, որ Հայաստանը չի համակերպվել կործանվելու մտքի հետ, որ Հայաստանը ուզում է ելքեր գտնել, որ Հայաստանը կա գոյություն ունի, որ մենք ինչ-որ անշարժ իր չենք, շնչավոր մարդիկ ենք, որ մենք մեր կարծիքը ունենք։ Հիմա միայն դա է պակասում, որ ժողովուրդը չենթարկվի համատարած կատարվող պրոպագանդային, չհամակերպվի այն մտքի հետ, որ էլ ելք չկա ու կա հանրահավաքի մասնակցի։ Եթե միշտ Բևեռի խորհրդի անդամները շեշտում են, եթե լինի կրիտիկական մասը, ապա
ամեն ինչ միանգամից կփոխվի ու մենք պատրաստ կլինենք ավելի այլ փայլերի, քան ուղղակի գալ հանդեհավաքների մասնակցելն է։ Նարեկ ջան, դու ինչ կասես, որն է բևեռի տարբերությունը մյուս ուժերից և ինչու ես դու հետևում այս ուժերին, երբ ես ծանոթացել բևեռին, երբանից ես սկսել հետևել և ինչնում ես գտնում տարբերությունը այս ուժի մյուս ուժերի համեմատ և ինչու ես հետևում նրանց։ Ձեր առաջին հարցին, թե ինչու ենք մենք ծնվել։ Ձայնը շատ ցածր է, Նարեկ ջան։ Հիմա լավ եմ լսվում։ Մի փոքր ավելի լավ, բայց նախկինում ավելի լավ էր։ Հիմա լավ է։ Այո։ Լավ, եթե թույլ կտաք, մի փոքր անդրադարձ կատարեմ ձեր առաջին հարցին, թե ինչու ենք առայսօր թմբիրի մեջ։ Կարծում եմ այս հարցի պատասխանը գտնելու համար մենք մի փոքր պետք է ետ գնանք մեր պատմության օրքերը։ Ավելի 100 տարուց ավելի է, ինչ հայ ժողովրդը գտնվում է տարբեր ժողովրդների լծի տակ, այսպես ասած, եւ առայսօր մենք այնպես չէ, որ ունենք ինքնիշխանություն, կամ ապրում ենք լիանկախ Հայաստանում, կան էլի երկրներ, պետություններ, որոնք իրենց խոշոր կամ ավելի փոքր ազդեցություն ունեն Հայաստանի ներքաղաքական կյանքում, եւ գտնում են, որ այս տարիների ազդեցությունը մեծ է հաջողորդի հոգեբանության վրա, երբ մենք արդեն կամաց-կամաց ժողովրդը սկսել է որդեգրել ստրուկի հոգեբանությունը, և դրա համար է, որ մի քիչ դժվար է ստացվում արդյունացման պրոցեսը, բայց դա միանշանակ անհնար չէ։ Իսկ հիմա անդրադառնալով ձեր հարցին, ազգային ժողովրդավարական բևեռին ծանոթացել եմ բևեռի հռչակագրի հրապարակման օրվանից, այն կետերը, որոնք նշված են բևեռի հռչակագրում, միանշանակ Հայաստանը այս վիճակից դուրս բերելու ելքերից են, և կարծում եմ, որ բևեռի արտաքին քաղաքականության մեջ լուրջ փոփոխություններ կատարելու քայլը կլինի այն հիմնական լուծումը, որը դուրս կբերի մեզ այս իրավիճակից, որովհետև մենք գիտենք, որ այս պահին արտաքին քաղաքականություն չունենք, գրեթե մենք, և եթե ճշգրիտ վարենք արտաքին քաղաքականությունը, կկարողանանք ստանալ հնարավորություն կառուցել նաև երկրի ներքաղաքական կյանքը։ Բևեռին աջակցում եմ նաև այն բանի համար, որ բևեռը ոչ միայն ակտիվ է արտաքին քաղաքականության հարցերում փոփոխություններ կատարելու որոշ երկերով, այլ նաև ներքաղաքական կյանքում շատ կարևոր իրադարձություններ են տեղի ունենում, անգամ մինչև պատերազմը, օրինակ կամուսարի հանքի շահագործման դեմ պայքարը, և մենք գիտենք, որ բևեռի խորհրդի անդամները ակտիվորեն մասնակցում էին հանքի շահագործման դեմ պայքարին և մշտապես բարձրացնում էին իրենց ձայնը, և սա նշանակում է, որ դու պահպանում ես բնությունը, դու պաշտպանում ես նաև հայրենիքը, և եթե որևէ մի քաղաքական ուժ հայրենասեր է, եթե որևէ մի քաղաքական ուժ գտնում է, որ ինքը կարող է համարվել ազգային ուժ և կարող է երկիր այս իրավիճակից դուրս բերել, ապա պետք է խոսի արտաքին քաղաքականության մասին, ոչ իրական կա երկու սցենար, կամ Ռուսաստանի հետ կազմում ենք Միութենական Հանրապետություն և վերանում ենք ընդմիշտ քարտեզի վրայից որպես Հայաստան, ուղղակի հանդես ենք գալիս որպես ռուսական լիովին գաղութ, կամ արդեն անկախանում ենք և ձեռք բերելով բնական դաշնակիցների հետ լիարժեք հարաբերություններ ընդանում ենք ժողովրդավարության ուղով, որովհետև մենք գիտենք, որ ներկայիս հասարակարգը ամբողջ աշխարհում գնում է դեպի
ժողովրդավարությունը ընդդեմ բռնապետության համակարգին, որտեղ ժողովրդավարությունը լինելու է գերիշխող եւ այն պետությունները, ովքեր ընդանում են ժողովրդավարության ուղով, իրենք կարողանալու են աջակցություն ստանալ եւ այսօր եւս որոշ չափով, չնայած որ մենք չունենք ազգային գլուխ, որոշ չափով կան մեր ապագա դաշնակիցները, իդեմս օրինակ ԱՄՆ-ի, ԱՄՆ-ի միջազգային զարգացման կազմակերպությունը Հայաստանում մեծ գործունեություն է ծավալում, թե ժողովրդավարության, թե երիտասարդների գիտակցությունը բարձրացնելու, թե կրթելու տարբեր գործունեություն է ծավալում, եւ բայց օրինակ չեմ տեսնում որևէ մի անգամ Ռուսաստանի դեսպանությունը ինչ-որ միջոցառում կազմակերպի կամ ռուսական որևէ կազմակերպություն զարգացման Հայաստանում ինչ-որ մի քայլ կատարի զարգացնելու երիտասարդության եւ մարդկանց գիտակցությունը բարձրացնելու նրանց քաղաքական պրոցեսներում ներգրավելու մեջ։ Կարծում եմ, սա է հիմնական տարբերությունը, եւ նաեւ տարբերությունը այն է, որ Բևերի կազմում, Փորթի կազմում հերոսներ են, մարդիկ, ովքեր ունեն մակրանցիալ, մարդիկ, ովքեր կարող են քաղաքական գործի օրինակ հանդիսանալ շատ հայտնիների համար, եւ երբ որ նայում ես մեզ դիվանագետ միջազգային հրավունքի փայլում մասնագետ, հերոս, ռազմական գործիչ, շին ազատագրած հերոս կամ իրավաբան, լուրջ քաղաքական գործիչ ուղակի մտքի վարպետ Վարուժան Ավետիսյանը կամ քաղաքագիտության դոկտոր Հայկ Մարտիրոսյանը եւ շատ այրեր, որոնք գիտնականներ են, որոնք քաղաքական լուրջ գործիչներ են կամ ռազմական գործիչներ են, հասարակական քաղաքական ու նաեւ հերոսներ են։ Սա է հիմնական։ Հաճույքով լսում էի ձեր մեկնաբանությունները, պատասխանները, եւ ուրախ եմ, որ այսօր Հայաստանում եւ երկրի Լոս Անջելեսում մեծանում է մի հրաշք սերունդ, ազգային գաղափարով լի մի սերունդ, գիտակից խելացի սերունդ, որ եթե ձեր մեծերը կամ ներկա կառավարությունը փորձում է ընկճել հայկամքը, բայց դուք այն ապացույցն եք, որ երբեք հայկամքը չեն կարող ընկճել, երբեք հայ ոգին, հայի խելքն ու պայքարը չի ընկճվի, դուք ճիշտ ապացույցն եք, ես շատ հպարտ եմ ձեզանով։ Այո, մենք ունենք հերոսներ, ունեցել ենք եւ հերոսներ, որոնք որ այսօր մեզ հետ չեն ցավոք սրտի, բայց ներողություն, ուզվեցի ձեր պատասխաններով, բայց ունենք հերոսներ, որ դեռ ապրում են եւ դեռ պայքարում են, իրենց ամեն մի օրը պայքար է, պայքարը հերոսի համար միայն զինվորի դաշտը չի, որ պետք է այդտեղ կրվեն հերոսանանալու, արդեն ամբողջ թիկունքը պայքար է, ձեր արածը պայքար է, դուք հերոսություն այդ ամեն ինչ այսօր ներկա կառավարության դեմ պայքարելու եւ հայ ազգի ոգին բարձրացնելու։ Շատ ուրախ եմ ձեզ համար։ Մենք դիպես։ Հայ ջան, ուրախացել եմ համար։ Դու ԱԺԲ-ի վերջին ցույցին շատ ոգեշնչող ելույթ ունեցար եւ հղում արեցիր Սփյուռքի քո համատարեկից երիտասարդներին, որ պայքարը այստեղ է, պայքարը միայն մարտի դաշտում չէ, ինչպես նույնն ասաց եւ երեխաները, հիմա է ճգնաժամային պահը եւ պետք է ոտքի կանգնել ու պաշտպանել մեր պետականությունը, մեր ազգային այն ամենը, ինչ մերն է եղել հազարամյակներ շարունակ, եւ անթույլատրելի է, որպեսզի դա մենք կամովին հանձնենք թշնամուն կամ դառնանք գաղութ։ Մենք իրականում մի 100 տարի գաղութ ենք եղել, այդ դրանով է հենց բացատրվում այսօրվա ժողովրդի հուսահատությունը, որ մենք անկարող ենք, մենք չենք կարող ինքնուրույն, մենք թույլ ենք, ու դու շատ լավ ելույթ ունեցար անց անգամ, խնդրում եմ անդրադարձիր այս հարցին, ինչու է մեր ժողովրդի մեծ մասը կարծում, թե մենք թույլ ենք, մենք իրականում ունենք ձեր նման երիտասարդներ, ազգային ոգով լցված,
այդ պայքարող տեսակը եւ ձեր տեսակն է, որ պիտի փրկի մեր երկիրը։ Ես հավատում եմ դրան։ Խնդրում եմ։ Ձեր դաստիարակությունն է ձեր սերնդի, իմ սերնդի, իմ սերունդը, որ այսպեսին նա ձեր եւ իմ ծնողների սերունդի, ինչ ասեմ, ձեր սերնդի արդյունքն է, ձեր աշխատանքի ու դաստիարակության։ Ձեզ էլ ենք շնորհակալ դրա համար։ Արփենի եւ Նարեկի կողմից էլ եմ դա ասում, բնականաբար, ինձ թույլ եմ տալիս։ Ուրեմն, ներշնչման արդյունք է, Ժոզեֆինա ջան, դա ներշնչման արդյունք է, որ մենք թույլ ենք, որ մենք խեղճ ենք, որ մենք փոքր ենք, մեզ ով ասի կարա աջից ձախից գա խփի եւ այլն եւ այլն։ Եվ դա տարիների, չեմ էլ վերցնում ես 30 տարիների բանը, ոնց որ արդեն շեշտեցի, 30 տարի, վերջին 30 տարիները նորանկախ Հայաստանի, չակերտավոր նորանկախ, ցավոք սրտի, բայց կա ինչ, ունենք ինչ որ ունենք, ավելի ակտիվ փուլ է եղել, այդ ամեն ինչը ներշնչելու մեր ազգին։ Բայց ինչպես ես ասացի, շեշտեցին երեխեքը, հարյուրամյակների օտար լծի տակ գտնվելու արդյունքը դա նաև, հիմնականում ես կասեի։ Մեր ազգը թույլ չի, մեր ազգը այն ազգերից է, որ աշխարհին տվել է նախագաներ, տվել է ռազմական մարշալներ, շնորհակալ եմ, գեներալներ եւ ճարտարապետներ, գիտնականներ եւ հազարավոր այլ, հարյուրավոր, ես կասեի, այլ մասնագիտություններին տիրապետող հանճարներ։ Մեր ազգը պարզապես երբեք չի կենտրոնացրել իր ուժերը հանուն իր սեփական ազգի, եւ դա գալիս է գաղափարի, ազգային գաղափարախոսության բացակայությունից։ Ես ես մի բան ասեմ, նայեք, օրինակ ճանաչել եմ մի մարդու, որ ասել է, երբ որ հրեաները, հայ մարդեր, երբ որ հրեաները ամեն անգամ, նրանք հազարավոր տարիներ պետություն չեն ունեցել, բոլորս գիտենք, բոլորս հայտնի է դա, ամեն անգամ մի իսրայելցին, երբ որ մյուսին ասում էր, հրաժեշտ էր տալիս, ասում էր, մենք կհանդիպենք Իսրայելում, դա լիներ Ֆրանսիայում, Գերմանիայում, կապ չունի, նրանք մի նպատակ ունեին, կերտային պետականություն, որտեղ իրանք չեն ասիմիլացվի, կպահպանեն իրանց լեզուն, կրոնը եւ ազգայինը։ Մենք ցավոք սրտի ունենք այլ պատկեր, կապված մեր ազգի հետ։ Մենք ունենք պետականություն, որը քանդում ենք, ու ցավոք սրտի հենց մեր ձեռքերով։ Հիմքը մեր պետք է լինի ազգային գաղափարախոսություն, որն է հայը իր հայկական լեռնաշխարում եղել է որպես բնիկ, հազարամյակներ շարունակ կերտել է, վանքեր է կառուցել, բերդեր է շինել, որ անառիկեն եղել 100 ամյակներով ճշնամու համար, կապչունի դա եղել է, թուրքը, պարսիկը, ադրբեջանցու մասին չեմ էլ խոսում, դա ազգել չէ առհասարակ, ոչ թուրքը, ոչ ադրբեջանցին, մոնղոլների, ռուսների, թաթարների ազգ չի եղել, նժդեի ասած, եւ չմնաց գրեթե մի ազգ, մի ցեղ, ով մեր բասկին չծանոթանար, եւ դա իրոք այդպես է։ Մենք ունենք շատ մեծեր, մենք ունենք շատ հերոսներ, հպարտանալու առիթներ ամեն սերնդից, սկսած Նիկոլ Դումանից, ճիշտ Նիկոլ Դումանից, իսկական այդ անունը, անվանը արժանի Նիկոլ Դումանից, Ղարաբաղցի Ֆիդայի, ով որ ղեկավարել է շատ շատերին, այդ թվում Անդրանիկին եւ այլն։ Ունեցել ենք Նժդե, ունեցել ենք Մոնթե, ունեցել ենք Աբաջան, Քյարամ Սլոյան եւ այլն։ Եվ այլ հերոսներին, Շիրար Սեֆիլյան, որ հիմա Շուշին ազատագրող, ոնց որ նշեցին արդեն, մենք շատ ուժեղ ենք, ուղակի մեզ միշտ ներշնչել են, ներշնչման արդյունք է, այդ նույն բանը ես կուզենայի մի պահ կներեք համել մեջ բերեի մեր սիրելի Արփենի ասածը, կապված 2018 թվականի ավտոերթի դեպի Արցախ, Արցախի Հանրապետություն, ես երբեք չեմ ընդունել Արցախի Հանրապետություն այդ հասկացողությունը, ինձ թվում է ցանկացած նաև լիքը արցախցիներ դա չեն ընդունել, եւ դա կազմակերպած ծեծ է եղել հենց անձամբ Արցախի ԱԱՑ-ի եւ Հայաստանյան ԱԱՑ-ի համագործակցությամբ կազմակերպված ջարդ է եղել։ Ժողովուրդը, որոնք ռուսական, որը ուղղորդվել է ռուսական գաութատիրական այդ սկզբունքներով, այդ ամենը, որտեւ 30 տարի էլ եմ ասում, ցավոք սրտի չակերտավոր նորանկախ երկրում ռուսական գործակալներ եւ այլն եւ այլն։ Այդ թվում ցավոք սրտի հայի տականքի ձեռով շատ հաճախ ներշնչվել է, ներմուծվել է, որ Արցախ, Ջավախ, երբեք չեմ կարող պատկերացնել Լոռի անկախ հանրապետություն, կամ ինքս ծնունդով արցախցի եմ, քերիներս եւ պապերս կռվել են, բայց լիքը արցախցիներ եմ ճանաչում,
որոնք որ երբեք կողմ չեն եղել, հենց իմացել են տենց բան եղել, ասել են ես ինչ ասում։ Վիտալի Բալասանյան, տո գլուխը պատինատվեց Վիտալի Բալասանյանը, ով որը տենց բան, արցախցի մարդ։ Եվ դրա համար եմ ասում, մենք հիմա շատ մեծ խնդիր ունենք նաև պառակտման։ Այդ մեր գաղափարը տեից է գա։ Երևանցին, գյումրեցու հետ չի կարում, Հայաստանցին Արցախ եւ Հակ ջան, հիմա պարա, էդի ոնց որ ներքին տեսակ ժողովրդի դա էլ ազդում մեր ոչ միասնական։ Համաձայն եմ, բան չունեմ, բայց այն ժամանակ դա ոնց որ անմեղ բաժանում էր, որտեղ ասենք թե լենական գյումրեցին գլուխը գալու, ես գյումրեցի եմ, բայց խոսքս գնում է ներկայ իշխանության արդեն քաղաքական մակարդակի պատմական մասին։ Դա է շատ ավելի վտանգավոր, որտեվ հիմա ազնագրերի խնդրով, որ պարա դնում են շրջանը, ոչ թե Հայաստան ծնունդը, այլ շրջան, անկախ պաստորեն մարդուս, հիմարություն չի, սա ծրագիրա, սա վտանգավոր ծրագիրա, որ պաստորեն իրանք, նույն ոնց ասեցի, որ լորին չես կարող պատկերացնես առանձին, բայց հիմա ազնագրի մեջ պաստորն արդեն առանձնացվում են, արդեն մաս-մաս են պառակտում, դա շատ մեծ վտանգավոր է։ Մաս-մաս անձնելու համար։ Ու մեր երիտասարդների այս նման զրույցները, մեր բողոքը, այդ հանրահավաքները, որ այսօր կամ ավտոերթը, ամեն ինչ կազմակերպում ենք, դա բողոքի մի ձևն է, որ մենք չպիտի հարմարվենք ներկայ իշխանությունների բոլոր ստոր դավաճան ծրագրերի իդեմս մեր ժողովրդի, իդեմս մեր գեղեցիկ սերունդի, որ այսօր ներկայացում են եւ նրանք իրավունք չունենք, մենք իրավունք չունենք մեր երեխաներին տալ պառակտված, կործանված երկիր։ Ուրեմն պիտի դեմ դուրս գանք ներկայ իշխանության բոլոր ձևերով, բոլոր ձևերը արդարացի են, քանի մենք մեր պահանջի արդարացի իրավունքի պահանջի տերն ենք։ Այո։ Ու եթե չպայքարենք, մի իհարկե պիտի թշնամին վերցնի, որտեղ թշնամին դա է ուզում, մենք ինչ պիտի անենք, մենք պիտի միայն պայքարենք։ Եվ արդեն վերցնում է թշնամին, եւ արդեն վերցրել է։ Մաս առ մաս, ինչպես մեր ներկայիս կառավարության բռնազավթած անձն ասում, այս դժգույն լերը, այս դժգույն սարը, այն դժգույն քաղաքը, մեր ինչին է պետք, ու այսպես մաս առ մաս բաժանում է։ Հայկ, դու ուրիշ բան ունեիր կիսելու մեր Հայաստանի երիտասարդների հետ։ Ուղղակի կասեմ, ապրեք երեխեք ջան։ Մենք ձեզանով ենք հպարտանում, դուք էլ մեզանով վստահեմ, որովհետև Կապչունի հեռավորությունը հազարավոր կիլոմետրերա, թե հարյուրավոր, թե կողքի գյուղնա, մենք ձեր հետ ենք, մենք մի արուն ենք։ Եթե մենք այսօր չկանգնենք միասին, հպարտանում եմ անկեղծ ձեզանով, ես ձեզանից տարիքով եմ մի քիչ մեծ եմ, բայց իրոք, որ տեսնում եմ ինձանից փոքր, թե կուս մի քանի տարի կրծեր ավելի, սենց երեխեք կան, քուրիկ աղբեր, այդ ենց կարեմ ասեմ ձեզ, ապրեք շատ, շնորհակալ եմ ու իրոք երբեք չթուլացնեք ձեր կամքը, որտև դուք հայ եք, իսկ նժդեի ասած, անհնար է մարել այն, ինչը իրայությամբ անմարել է, հայի հոգին, ոգին կներեք, հայի ոգին, դուք հենց դրա վառապացույցն եք, ապրեք շատ, հարց չունեմ, ուղղակի շնորհակալություն։ Ապրեք, պայքարել ենք, մինչև վերջ, մինչև հաղթանակ, ապրեք։ Հայկ ջան, Արփեն ջան, քանի որ դու ընդգրկված ես ԱԺԲ-ի երիտասարդական խմբի մեջ, կուզեի պատմեիր քո աշխատանքներից այդ խմբի հետ, ինչ կարող ես պատմել մեզ այդ խմբից, քո աշխատանքների մասին։ Կա Բևեռլի երիտասարդական թեթ, մոտավորապես 10 հոգի են, ովքերը փորձում են համակարգել բոլոր երիտասարդներին, նաև այլ կազմակերպչական աշխատանքներով օգնում ենք Բևեռլի։ Մեր գործընթացը, գործողությունները թե օֆլայն են, թե օնլայն են, փորձում ենք թե մասնակցել հենց օնլայն պայքարին, կոմենտների, լայքերի, ամեն ինչի մակարդակով, որպեսզի Բևեռլին աջակցենք, քանի որ դիտումների քանակը, լայքերի քանակը, լայքեր թե դժգոհությունները շատ մեծ արձագանք է թողնում մարդը, ով որ Բևեռլի մասին օրինակ պատկերացում չունի, տեսնելով արդյոք շատ դիտումներ ունի այդ նյութը թե ոչ, ինչպես այն ուրիշները արձագանքում, ինչպեսի մեկնաբանություններ են թողնում, կարծիք է կազմում, այսինքն եթե տեսնի, որ այդքան էլ մարդ Բևեռլին չի հետևում, չի լսում, չի լայքում, համաձայն չեն նրա գաղափարների հետ, ուղղակի կանցնի կողքով, իսկ եթե տեսնի, որ մեծ
արձագանք կա, թեկուզ ոչ բոլորը դրական, բայց շատերը վստահում են, շատերը մասնակից են աջակցումն, ինքն էլ կարող է մտածել, միգուցե ես էլ հետևեմ, տեսնեմ ինչ են ասում։ Ես մտածեցի նաև, երեկել քննարկել ենք միասին, որ շատ լավ կլինի, եթե մենք համագործակցենք նաև մեր Սփյուռքի երիտասարդների հետ։ Հիմա 21-րդ դարում տեխնոլոգիայի դերաշրջանում շատ գործողություններ կան, որը կարող են հենց Սփյուռքի երիտասարդներն էլ օգնել մեզ համակարգել անել, որպեսզի մենք մեր բոլոր ուժերը կենտրոնացնենք գետնի վրա աշխատանքների իրականացման վրա։ Ես շատ ուրախ կլինեմ, որ հայտնել և բոլորը, ովքեր մեզ հիմա կլսեն, կցանկանան օգնել այդ աշխատանքներում, հարցերում մեզ հետ կապվեն, կարող են կապվել իրենց ընկերների միջոցով, ովքեր որ Վևերի աջակիցների ցանկում են, կարող են կապվել հենց ինձ հետ, Մարգարիտայի հետ, Սադոյան։ Մենք կփորձենք այնպես բաժանումը կատարել, որ կարողանանք ավելի ճիշտ ու լավ համակարգել աշխատանքները, որովհետև երբ որ փորձում ենք ամեն ինչ անել, ստացվում է ամեն ինչից մի քիչ ենք անում, բայց եթե լինեն ավելի շատ համակարգողներ, ավելի շատ մասնակիցներ, ովքեր իրենց վրա պատասխանատվություն կվերցնեն, օրինակ տարբեր պրոյեկտներ ունենք, հակագրող, մեկի անունը, մյուսի անունը, 30 րոպեի ուժը, որպեսզի յուրաքանչյուրում ինչ-որ մասնակցություն ունենալով կարողանաք օգնել Վևերին, որպեսզի իր պայքարը թե համացանցում և նաև թե գետնի վրա ավելի արդյունավետ իրականացնի։ Այո, շատ լավ ծրագիր է, միտք է, գաղափար է, որովհետև քանի որ բոլորս գիտենք, Վևերի առաջ բոլոր մեդիայի դռները փակ են, նրանք արգելված են ոչ ռադիոկայաններում, ոչ մի տեսակ TV ծրագրերում նրանք չեն հրավիրվում, ոչ մի հնարավորություն չունեն, լսարան չունեն և լուսաբանում չունեն, միակ ճանապարհը, որ մենք կարող ենք ազգային գաղափարը, նրանց ազգային ծրագրերը հաղորդակից դարձնել մարդկանց, միայն այդ սոցիալական ցանցերի միջոցով է։ Եվ այո, Սփյուռքի և Հայաստանի երիտասարդների համատեղ աշխատանքը շատ դրական արձագանք կարող է ունենալ։ Եվ մենք էլ իհարկե ծրագրից հետո կկապնվենք, փորձենք ինչով կարող ենք ընդլայնել այդ երիտասարդների ցանկը, որ միասին և սա Վևերի ծրագրերից մեկն է նաև ընդհանրապես, որ Սփյուռքը և Հայաստանը իրար հետ սերտ կապ ունենան, ընդհանրապես, բոլոր ծրագրերով, բոլոր գաղափարներով, լինի կրթական, լինի ազգային, լինի անձնական, բայց ամեն դեպքում Սփյուռքը այո մեծ ուժ է և պետք է համախմբել Հայաստանի բոլոր ազգային ծրագրերի շուրջ։ Եվ դուք մեր ապագան եք, ձեր աշխատանքները մենք պիտի հովանավորենք, որ դուք կարողանաք ազատ ճանապարհ ունենակ դեպի արժնապատիվ Հայաստան։ Մի բան էլ կուզեի ավելացնել, երբ որ մենք գործի մեջ ենք ու մեծ նպատակներ ենք մեր առաջ տնում ու ինչ-որ մի պահի մեզ թվում է, որ լրիվ չենք իրականացնել, հնարավորա հուսահատվում ենք, մեր աջակիցներին էլ կուզեմ ասեմ, որ չհուսահատվեն, որովհետև Վևերի պայքարի իրոք քայլ առ քայլ, երբեմն դանդաղ, երբեմն մեծ քայլերով, բայց առաջ է գնում։ Թեկուզ մատենադարանից, երբ որ ձմրանը ցույցերը սկսվեցին, հիշեք, որ ընդամենը մի քանի 100 մարդ էր մասնակցում ցույցերին։ Այո։ Եվ եթե 500 հոգի հավաքվեր, մենք շատ ուրախ ու երջանիկ էինք այդ պահին, որ մեծ հաջողության ենք հասել։ Հետո ամենօրյա աշխատանքի արդյունքում ընտրություններին որոշակի գաղափարների տարածման միջոցով ավելի շատացանք ամենօրյա աշխատանքի շնորհիվ, քանի որ ամեն օր մենք Երևանի բոլոր տարածքներում իրազեկումներ ենք անում։ Այսօր հասել ենք մի կետի, որ հանրահավաքներին մասնակցում են հազարավոր մարդիկ։ Ենթադրենք, դեռ քրիտիկական մասային չենք հասել, բայց դա բավականին մեծ արդյունք է արդեն։ Ամենակիչը 10 անգամ մենք մեր գետնի վրա ռեալ աջակիցների, որոնց տեսնում ենք փաստացի երկու շաբաթը մեկ անգամ, 10 անգամ արդեն շատացել են ու պետք չի ոչ մի պահի այդ ամենօրյա աշխատանքից հոգնել, մտածել, որ հնարավորա որ չհասնենք հաղթանակի կամ հնարավորա որ չստացվի, որովհետև
անընդհատ մեր աջակիցների ակտիվ աջակիցները փոփոխվում են, ասենք այսօր ունենք 100 ակտիվ աջակից, մի ամիս հետո դու զգում ես, որ փոխվել են, այսինքն որ եթե ուզում ենք, որ շատանան, ոչ թե անընդհատ փոխվեն, պետք է չհուսահատվենք ու հետ չկանգնենք, շարունակենք աշխատել ու միասին հասնենք հաջողության։ Այո, իրոք աջակիցների քանակն էլ, դիտումների քանակն էլ, եթե ուշադիր լինեք, մի քանի լրատվական կան, որ մեզանից ավելի շատ դիտումներ ունեն Հայաստանում, մենք որպես ոչ միայն բևերի, այլ նաև ճիշտ ինֆորմացիա մատուցելու տեսանկյունից շատ մեծ արդյունքներ ենք ցուցաբերում ու ժողովրդի հետ էլ շփվելուց, եթե համեմատենք մատենադարանի ժամանակ, երբ որ սկսում էինք ցույցերը, եթե մոտենում էիր, ասում էիք բևեր, ոչ ոք չէր ճանաչում, ոչ ոք չգիտեր ովքեր են, ասում էիր սասնածրեր, էլի ինչ-որ ձևով, բայց հիմա եթե մոտենում ես, ամեն դեպքում համ մոտեցումն է մարդկանց փոխվել, իրենք ուզում են լսեն, որովհետև առաջ տարբեր կողմերից բոլորը խոսում էին, մարդիկ խճճվում էին, չէին հասկանում լսել, իսկ հիմա ուզմիայն հաստացի բևեռն է, որ դրսում պայքար է տանում ու կոնկրետ լուծումներ է առաջարկում, ու մարդիկ դարել են ավելի բաց, ավելի մեղմ, առաջ օրինակ քիչ հնարավոր էր փողոցում, ասենք սովորական թերթիկ բաժաններից քիչ էր մնում, մեզ արդեն ծեծեին, հիմա ավելի հանգիստ են վերաբերվում, լսում են ամեն դեպքում, եթե նույնիսկ մի հանրահավաքիչ են գա, հնարավոր է հաջորդին տեսնելով այդ ոգևորությունը, իրոք էտ աուրան, երբ որ 1000 հոգի գաղափարակից, 1000 չէ, 3-4000 հոգի հավաքվում են իրար հետ ու թեկուզ քայլում ենք, երթ ենք անում, շատ ոգևորիչ է ու եթե մարդիկ գոնե մի անգամ գան ու մասնակցեն մեր հավաքներին, համոզված եմ հաջորդները բաց չեն թողնի։ Վստահ, մենք իհարկե հետևում ենք, մենք ինքներս մասնակցում ենք, մենք նույնպես Լոս Անջելեսում հավաքները, որտեղ Զարթոնքի գաղափարը մարդկանց արթնացնելը, դա անհրաժեշտություն, առավել ևս մի տարի, չեմ խոսում դեռ 2018-ից հետո, պատերազմից հետո ժողովուրդը շատ ընկճված, շատ հիասթափված, ծանր կորուստներից դեռ մրցավանջի մեջ ի վիճակի չէին ընդունելու կամ հասկանալու եկող դժվարությունները, ինչի առաջ որ կանգնած ենք հիմա, բայց հիմա վստահ արդեն հասկանում են, որ չեն կարող միայն անցածով ապրել, չեն կարող հիշել, թե ինչ ա եղել, մենք պետք ա շարունակենք մեր պայքարը, որ կարողանանք այդ մեր կորուստի համար էլ պայքարենք և մեր երեխաների համար, որ կորցրել ենք, առավել ևս այսօր բևեռը միակ լույսն է ազգային, որ կարողանում է մարդկանց համախմբել, ունի ծրագրեր, ինչպես ասեցիր, ինչպես բոլորս գիտենք, և տեսնում ենք մնացած ուժերը իրենցից ոչ ծրագիր ունեն, պարզապես խանգարում են, ոնց որ հատուկ ծրագիրը միակ մի ուղղությամբ է գնում, խանգարել բևեռին, բայց հիասթափություն պետք չի, մենք բոլորս նույն նոտայի վրա պայքարող և հավատում ենք ապագային, որ պետք է ամեն ինչ լավ լինի, և աշխատում ենք այդ ուղղությամբ, ուրախ եմ, որ դուք կաք այդտեղ, և դուք չեք հիասթափել առաջինը, դուք եք պայքարում, և մենք էլ ձեր կողքին ենք միշտ։ Մենք այլ ընտրանք էլ չունենք, մենք ինչպես կարող ենք մեզ թույլ տալ հազարամյակներ շարունակ պահած, պահպանված այդ հայրենիքը, որ մեզ տվել են մեր պապերը, մենք ինչ իրավունքով դա պիտի հանձնենք թշնամուն ու ասենք այլևս մենք թույլ ենք, մենք հուսահատ ենք, մենք անկարող ենք և մենք չենք կարող կանգնել ու պաշտպանել մեր երկիրը։ Մենք այդ իրավունքը չունենք, ինչպես Հայկը եթերից առաջ նա մեզ հետ կիսում էր, այդժան խնդրեմ շարունակես այս միտքը, քո ապրման իմ բերած օրինակի մասնախոսքը, ուրեմն եթերից առաջ խոսում էինք ընդհանուրելի այս թեմաներով, ազգային հարցերով, բևեռի հետ կապված, ընդհանուր հայ ազգի խնդիրներից, հիմնականի ազգի վերացման և հայրենիքի կորցնելու վտանգների մասին, օրինակը անկեղծ ասած մոռացել եմ, մի հատ ինչպես մենք մեր տունը չենք դա ճիշտը, պատերազմից հետո նոյեմբերի կեսերին ես գնացել էի Հայաստան, ստեղից մեկնել էի, կամավորական աշխատանքների թիկունքում մասնակցելու, պարենային և հիգենայի
սննդային տարբեր ապրանքներ, մեքենաներով, բեռնատարներով օգնություն ենք հասցնում Արցախ, անձամբ մեկ անգամ եմ տարել ընկերներիս հետ, հոգտար նախաձեռնությունն է եղել, կազմակերպված լիքը կամավորներին։ Եվ ինչ էի լսում հիմնականում, թե վարորդներից, թե ընդհանուր մարդկանցից, որ բոլորը չէ, այդ շրջապատում բոլորը հայրենասերեն և հայրենիքի, թե ցավն էին փորձում իրենց մեղմացնել այդ ձևով օգնություն հասցնելով, իսկ շատ-շատերը հուսով էին, հուսով լեցուն էին, որ լավա լինելու, թեկուզ դժվարա, բայց մի ընտանիք դարձած ամեն ինչ անում ենք, որ մեր ազգի համար ինչ-որ բանով օգտակար ենք, բայց դուրսը, այդ միջավայրից դուրս ավելի շատ, թե վարորդները տաքսու, թե շատ հաճախ հանդիպում են այնց մարդկանց, ովքեր ասում էին, դե սենց հայերենով ասեմ, տված էր աղբեր, ու ես միշտ այդ օրինակն էի բերում, որ ինքս էլի փորձում էի հասկանալ, ոնց կարող է այսքան մարդ ուղղակի մտածի, որ տված է, ոնց կարա այդ ամեն ինչը, թեկուս և տված է, բայց ոնց կարա համակերպի այդքան շուտ ու այդքան արագ այդ մտքի հետ։ Ես միշտ օրինակ եմ բերում, որ եթե ինչ-որ մի հայի դուր թակեն և իրենը արցնեն, ոչ թե արցնեն, միա թուղթ ներկայացնեն սովորական, կամ անգամ առանց ներկայացնելու, չեմ կարծում ես ընդհանրապես ինչ-որ մեկը ներկայացրել էլ ինչ-որ մի բան կռվից հետո, ասեին ձեր տունը հանձնված է, տված է, դուրս եկեք, խնդրում եմ ձեր իրերն է, ձեր փասափուսակը թողեք, ցենց գնացեք, էլի։ Ես չեմ պատկերացնում որևէ հայ տղամարդու կամ հայ կնոջ, ընդհանրապես հայ մարդու, որ կկանգնի ասի, դե երևի տված էր, ես դուրս գանք, երեխեք ջան, վերջ, ես տունը ձերն է, բանալին է, հանձնում եմ ձեզ, այնպես բան անհնար է պատկերացնել, որովհետև դա ֆանտաստիկայի ժանրից է, բայց հայրենիքը Հայաստանի, որ բոլորիս տունն է, շատ հեշտ ու հանգիստ այնպես ասում ենք, լավ, այնպես բանալները հանձնում ենք, ասում ենք, դե տված էր, էլի, ինչ պետք է անենք, որ այդ օրինակը ինձ թվում է շատ արդիական է այսօր, որովհետև նույնը ասում են Սյունիքի համար, նույնը ասում են Գեղարքունիքի համար, վաղը չեմ այսօր մտնենք Կասկադ, չնայած Կասկադում սրճարաններ են, դժվար տենց հեշտ հանձնեն, շատերը կպայքարեն, ցավոք սրտի մեր ազգի ունենք տենց մասը, բայց վաղը չեմ այսօր, որ օպերան ուզենան վերցնեն, կասեն դե տված էր, ինչ պետք է անենք, այդ նույն մարդիկ են այդ ամեն ինչ ասում, իսկական հայի պայքարող տեսակը այս երեխեքն են, ուստեղի հավաքված ու Նյու Յորքում, Ֆրանսիայում, Փարիզում շատ շատերը, որ հավաքվում են, իսկական հայեր են, պտի շատ միանան, մեր հայրենակիցները լավն են, շատերը քնած են, բայց պարտավոր են միանան, ես իդեպ ուզում եմ իմ կոչը ուղեմ հայ ազգիս աշխարհասփյուռ, Ստեփանակերտից, Երևանից, ցանկացած Հայաստանի մեր հայրենիքից դուրս Մոսկվա լինի, Ռուսաստանի հայությունը կուզենամ ավելի ակտիվ լինի, իր հնարավորությունների սահմաններում իհարկե, Կանադա, Եվրոպա, Պարսկաստանում ունենք մեծ համայնք, Լիբանանի հայերն են, շատ հայրենասեր և միշտ ակտիվ են եղել, միշտ մեր հետ են եղել, Ամերիկայում բոլորը սպարտավոր ենք դուրս գանք, ամսի 9-ին այս ամսվա, ոնց որ Հայաստանում ա լինելու, նույնը կուզենամ ստեղում ենք լենդելում, Բրբանկ լենդել Հոլիվուդ կազմակերպում ենք, ավտոերտ ամսի 7-ին, ամսի 7-ին ա դա լինելու իդեպ, հա, եկեղեցու դիմացից, բողոքի օրը լինելու ավտոերտ, և իրազեկման երթ ա լինելու երեխեք, ավտոերտ, ոնց որ Հայաստանում են անում բևերն ու սասնածրերը, նույնը ստեղ ա լինելու, կուզենամ ցանկացած քաղաքում, ցանկացած երկրի, մեր ազգակիցները ոտքի կանգնեն, որտեվ եթե ոչ հիմա, ապա էլ երբ, այդքան բան, ամեն ինչ լավ է լինելու, մենք հաղթելու ենք, միասնական եղեք ու հավատն ա բերում հաղթանակի, ազգային հավատը, շնորհակալում։ Այո, միայն ազգային գաղափարը և պայքարը կարողանա մեզ համար հնարավորություն տալ ստեղծել արժանապատիվ կայացած պետություն, և մենք շարունակելու ենք մեր բողոքի ձայնը Սփյուռքից, և Սփյուռքի բողոքի ձայնը իհարկե տարբեր քաղաքներում տարբեր ձևով մարդիկ բարձրացնում են, որտեղ բողոքում են, համաձայն չի, ոչ մի հայ, ոչ մի գիտակից հայ համաձայն չի կարող ընդունել ներկա իշխանությունների ապազգային բոլոր քաղաքական ծրագրեր, որ երկիրը տանում է կործանման։ Մեր բողոքի ցույցը մենք ներկայացնում ենք տարբեր ձևով,
Նոյեմբերի 7-ին ժամը 11-ին ունենք ավտոերթ, որ պետք է սկսվի Սուրբ Ղևոնդ եկեղեցու բակից եւ շար գնալու ենք դեպի Բրբան, Գլենդել, Հոլիվուդ ուղությամբ եւ ուզում եմ որ շատ երիտասարդներ, շատ հայեր մասնակցեն մեր բողոքի ավտոերթին եւ հաջորդ ցույցը նոյեմբերի 9-ին երեկոյան ժամը 7-ին նորից Գլենդելի քաղաքապետարանի առաջ մենք նորից հավաքվելու ենք ի բողոք ներկայ իշխանությունների քաղաքական բոլոր ծրագրերի, որտեղ մեր Հայաստանը մեր հայրենն է, ոչ մեկ իրավունք չունի մեզանից, մեր թիկունքից խփի կամ մեզ առանց մեր ցանկության որևիցե փաստաթուղթ մեր կողմից ստորագրի։ Մենք դեմ ենք որևէ ապազգային փաստաթղթի ստորագրման, դա մեր բողոքի կոչն է։ Շնորհակալություն։ Նարեկ, Արփեն, Հայկ, շատ ուրախ եմ ու հպարտ, որ հայ եմ, որ կա նման հայ երիտասարդություն, պայքարող տեսակը, չհանձնվող տեսակը, որ պիտի փրկի մեր հայրենիքը, որ կառուցվի բարեկեցիկ Հայաստան, որ մենք բոլորս սփյուռքահայերը վերադառնանք Հայաստան, կարողանանք այն ամրացնել, որպեսզի ունենք ուժեղ երկիր եւ գոյատևենք հազարամյակներ, ինչպես եղել է նախկինում։ Շնորհակալ եմ ձեզնից բոլորից եւ ես վստահ եմ, որ ձեր համար երիտասարդներ ոչ միայն հայրենիքը փրկվելու է, այլ լինելու է շատ բարեկեցիկ երկիր, որտեղ բոլորն են ուզենալու գալ եւ ապրել։ Ես էլ շատ ուրախ եմ այսօրվա մեր զրույցի համար եւ իրոք անչափ հպարտ եմ ձեզանով եւ վստահ եմ, որ ձեր նման գիտակից ու խելացի երիտասարդները շատ են մեր հայրենիքում եւ ամբողջ ապագան ձերն է։ Մենք բոլորս Կապչունի Սփյուռքի որ մասում ենք ապրում, մենք բոլորս հայ ենք եւ իրար նեցուկ ենք կանգնում եւ բոլոր ճանապարհները տանում են դեպի ազատ անկախ Հայաստան։ Այո։ Շնորհակալություն։ Մինչ տեսություն։ Հաջողություն։ Նոյեմբերի 7-ը հայտարարված է Սփյուռքի բողոքի օր։ Այդ օրը ազգային ժողովրդավարական ԲՎՌ-ը ԱՄՆ-ում կանցկացնի ավտոերթ, որը կմեկնարկի ժամը 11-ին Բրբանկի Սուրբ Լևոն հայկական տաճարի մոտից։ Երթուղին Բրբանկ, Գլենդել, Հոլիվուդ։ Միացեք, խափանեք նոյեմբերի 9-ի կրկնությունը։